Ալեքսանդր Պետրակովը Հայաստանի ազգային հավաքական առաջկա երկու խաղերի համար հրավիրել է 24 ֆուտբոլիստների։ Այս անգամ բացակայում է Սարգիս Ադամյանը և, ինչպես նախկինում, չկա Խորեն Բայրամյանը։ Փոխարենը հրավիրվել է Էդգար Սևիկյանը։ Եվ դե իհարկե Բալեկյանը, ինչպես միշտ, կազմում է։ Գրեք ձեր կարծիքները մեր հայտարարության մասին և թե ինչ սպասելիքներ ունեք առաջկա երկու խաղերից, հաշվի առնելով, որ մեկն ընկերական է։